Ճիշտ ասում, լավն եմ, չէ՞ տղեկ։ Ուշացուց ես անգամ ու շատ արդակտ է ու շատ առիտ։ Իսկ ես։ Հետու դեմք ես, ես կեզ բան չունեմ ասելու։ Չէի նվագում։ Տղեկ ես որոշել եմ, գիտեմ դարմանում։ Գիտ չի, ուղեկից ա։ Ուղեկից չի, ուղեկ ծորդեմ։ Հետ ինչ ես կարդում, հետ ինչ թերթ ես կարդում։ Հետ ճան թերթ չի, քարտեզներ ա, այդ թվում նաև Երևանի քարտեզն ա։ Այ դու ես Նիկողբացու փողոցը, գիտես որ դա։ Չէ։ Ավոր չի գիտես, ոնց ես գիտ դարնալու, այ Կողբացի։ Մեր ճան, կսովորը մենք ու փողոցա, ես Նիկողբացու ինչ ա եղածով։ Սեմ, գիտես ինչ կանես, տուրիստերին կբերես ստեղ ու կասես, որ քաղաքի վրա լավ ռոքումն է, չէ։ Յա, այդ քո կարծիքով իմ տուրիստները տես խուլ են լինելու, հա։ Օ, աստորեն խոստովանես, աստորեն խոստովանես, որ ինքը մեր խումբը չի սիրում, ու այդ առիթով Սեմ ռադեդի հայելի։ Ու տղեկ ջան, մի նեղվեք, դուք խոստումնալի ձեր դասարդները կաշխատեք, ամեն ինչ ձեր մոտ կստացվի։ Իսկ ես գնամ իմ գործընկերոջ հետ մեր բիզնեսի մասին պատմեմ։ Շատ ուրախ եմ։ Աշխատեք, մի արարեք, ամեն ինչ լավ կլինի, տղեկ ջան։ Պատկերացնու՞մ եք, Պաթոն մեկ է Սեմը փողոցում բազում է։ Ա, տուրիստ։ Նայ մեր փողոցները։ Մերս հանգստացի։ Նայ մեր փողոցները։ Մերս հանգստացի։ Նայ մեր փողոցները։ Սեմը ծնավ է դուք։ Նայ մեր փողոցները։ Կոպլետիտ վրա աշխատի։ Եզմիկ։ Այվ կողբացի։ Լավ ես արով։ Ես այնքը չէ։ Սեմջան, դու տաթո էտ լավ ես չէ, լեզը գտում եք, չէ իրար ատը։ Ապա ուղաց, կոմպանյոն ես է, ինչ էր է, պրոբլեմ ունես էտը։ Թե չէ, հիմա չունեմ, բայց շուտով կունեմ եմ։ Դե ասատ մենամ ինչ ես աղեր։ Սեմջան, մատ կուրսեցի ունեմ, ինչոր կաստինգի եմ ասնակ, սերը գլխավոր դերի եմ են տվել։ Այպես Պաթոն իզնում է դրանիք չի ներվի, չէ։ Սեմ կլես ես։ Չէ, էն եմ ուզում ասեմ, որ Պաթոն աննորմալ է, բայց տախան չեն հետ եմ ուզում ասեմ, հասկանում ես։ Լավ լսի, Արինեն գլխավոր դերը ստացել եք ինձ։ Ինչ-որ, չգիտեմ, հանակացարանում ասեմ ներկինում։ Հիմա ասացի օգնեմ այդ աղջկան, հրավիրել եմ հանակացարան, որ մի երկու օր միտքով ապրի, որ լավ խաղա դերը, հասկանում ես։ Այ մամաժան, հասկանում ես, կանչել ես Պաթոնի սենյակ, հա։ Բայց դու պատկերացնում ես այդ աղջիկը ոնց կգժվի։ Երեկվանից վերց անգամ զանգել ասեմ։ Ո՞վ ո՞մ ջան։ Ես էլ գալու եմ։ Ո՞վ ո՞մ ջան։ Սեմ ջան, արդեն մի օգնել ինձ, այդ նորությունը դու ասա դաթան։ Հասկանում ես։ Ես Տաթոյի հետ շատ լավ գործնական հարաբերությունների մեջ եմ, բայց ոնց ասեմ, զբաղված եմ, գիտեմ ուզում դառնամ, հասկանում ես, բայի։ Հենց է գիտեմ, դուք ու՞ չկա կեզ։ Լավ, ո՞ր ջան, լավ մնա, քեզ պիտ բայի։ Լավ մնա, ախպեր, քեզ պիտ բայի։ Այն, այդ քեզ բեմի վրա ես պատկերացնում։ Ինձ թվում է, որ մյուզիկլում եմ խաղում ու մի տակ լեղ չի վրայցը։ Բամ պարարամ, բամ պարամ։ Հա, պատկերացնում եմ, բեմադրությունը բրոդվեյի վրա։ Հեքիաթային խոշին, գլխավոր դերում Անյա։
Բայց դերասանների կյանքն ինչ հավես է, չէ՞ երեխեք։ Երանի խորոին, ամեն օր նոր կերպար, նոր բեմադրություն, նոր հագուստներ, ոխ, չէ, բայց ես չեմ պատկերացնում, ոնց կարելի է անընդհատ նույն բանը փորձել, կամ 50 դուբլից ֆիլմում խաղալ, չէ, ես կմեռնեի։ Դու էլ անընդհատ նույն բանն ես ասում ու չես օգնում։ Ով չի օգնում է, քո ռեֆերատը ով գրեց հոգեբանության։ Պատ, Անյան ասում է, չես հոգնում, այսինքն անընդհատ ամեն ինչից բողոքում, բողոքում ու չես հոգնում։ Ճիշտ է, նույնը մենա պրավելնա պանյուլա։ Երեխեք, ինչ է կանում։ Անյան, տնային պայմաններում մյուզիկալ բեմադրում։ Նում է, դես է նա պարապում, Տաթևը, ինչպես միշտ մեր ներվերն է ուտում։ Այ հիմա պարսը։ Սյուզ, ո՞նց ես, դեպրեսիան անցավ։ Դե, Անին կարծում է, որ դեռ չի անցել։ Պարզա, փաստորեն մինչև չսիրահարվես, չես հանգստանում։ Տաթին չես խոսում։ Դե Աշունա, դեպրեսիայի սեզոնա։ Աշունը, Անձրև, տերևները Անձև, Դողմեն, դանդաղ, պաղ, միապաղաղ, Անձրև ու Անձրև։ Ես մույս, Տերյանի բանաստեղծությունների 90%-ը Աշնան վերաբերյալը։ Դու էլ կարաս դուրս գս, ինչ տեսնում ես, նկարագրես, կդառնա բանաստեղծություն։ Երեխեք, ես եկել եմ, որ ձեր հետ մի քիչ շփվեմ։ Ու ես էլ չեմ բողոքելու, ոչ էլ տխրելու եմ, վերջ։ Ապրիմ, աղջիկ, ապրիմ։ Ինչպես պատմում էր իմ տատիկը, Սողոմոն իմաստունի մատանու վրա գրված էր, ես էլ կանցնի։ Pam param pam param param. Հիմա բարձա Անեի մյուզիկալի պահը։ Սյուզ, լավ եմ, չէ երկում։ Լի-դի-դի-դի-դի-դամ, պու-պու-պի-դու։ Ինչ էի պատրաստում խոսայ որ։ Խորոն բարեգործական միություն է բացել։ Դե թաք Ելյանա։ Հա բայց ինչ դու պատկերացում ես Տաթևը կողքին ինչ աբերելու։ Գլուխը ջարդելու է։ Որը ինչ ես անկապ խոսում։ Դու գոնե գիտես ինչ ա արել։ Չէ, բայց զգում եմ որ գլուխը ջարդելու է խորը։ Մեկը բարի գտնվին բացածրի ինչ ես դեր կանալու։ Մենք ուսյալիներ դերեր։ Ուսանողների մասին ինչ որ ֆիլմ ա, չգիտեմ։ Ենկարահանում է հանակացարոն։ Հավի ինչ, տատոն դեմա, հեղինակային իրավունքներն է ուզում պաշտպանի մեր հանակացարանի։ Դու ես խոսալ։ Լավ, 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 լսում եմ, ամենայն հայոց ուշադրությամբ լսում եմ քեզ, շարունակի։ Վերանին եմ Ստանիսլավսկի մեթոդով շեղված է, որ նոր ինչ-որ դերաստանում փորձում է կերպարը լավ հասկանա, ըմբռնի, մտնի կերպարի կաշվի տակ։ Ոնց ուզում եք հիմա տատոյի կաշվի մեջ մտնի, չէ՞ բայց հաստատ գլուխը ջարդելու է խորը։ Բանի մեն խոստացել եմ, որ երեխեքի սենատոր մեր գոր կարվի, դեղ որ մեր կյանքը լավ ասկանա, կարողանա լավ խաղա։ Բայց Տաթոյին մոռացել ես ասես։ Հա, Տաթոյին չեմ ասել։ Ոնց պատկերացնեք, որ սա գլուխը ջարդելու։ Ուխի ձեր կկաչեք, ուզում եմ տեսնեմ Տաթոյի կատաղած դեմքը, մեկ էլ խորերին։
Վերջին անգամ։ Ինձ էլ այն ստվում, որ մենք այդ օրը խորային կտենանք վերջին անգամ Տաթուենել 02-ով։ Դավտոտը կմիկում, տղեք ես չեմ հասկանում։ Խորը, չես կարող զանգես, ու այդ Ալինային ցրես։ Չէ, ուշ արդեն նրան։ Մենակ չասես, որ շնորհակալություն հայտնի ավասով։ Ինչ ես խոսում, ինքի իմ ընկերն է, ինքս իմ դուրը չի գալի։ Քո դուրը չի գալիս, աղջիկ, պատկերացնում եմ ինչ գեշա։ Հետ դա շատ ցինն է։ Ուղղակի ինչի՞ տեղ ես դրա, չեմ հասկանում, առավել պիտի բոլորի վրա տամ։ Դե ճիշտ ասած, մինչև այսօր ես քո մասին հենց այդ կարծիքին էի, բայց խոստանում եմ, կվերանայեմ քո դոսիեն։ Չէ, տղեք, երևի իրոք քաղաքից ծվել եմ մի օր։ Դու ավելի լավ ես զանգի Ալինային, ու ասա թող չգա, պարզ հասարակ լուծում։ Այսօր արդեն գալու եմ, չեմ կարա։